Մոտ 30 րոպե սպասում է Զելենսկին Սպիտակ տանը, որ Թրամփը հոտնկայս լսի իտալացի Անդրեա Բոչելիի երգը ու վերջապես ընդունի իրեն։ Ռուսական լրատվամիջոցները հատուկ ուշադրություն են դարձնում Բոչելիի բառերին։ Աշխարհահռչակ իտալացին երգում է եղբորը հրաժեշտ տալու մասին։ Հանդիպմանը Թրամփը միանգամից ու պարզ ասում է, չի պատրաստվում Ուկրաինային տալ տոմահաուկ հեռահար հրթիռները, որոնց համար էլ Զելենսկին կտրել անցել էր օվկիանոսը։ Մեզ անհրաժեշտ են տոմահաուկներ ու շատ այլ զենքեր, որոնք մենք ուղարկում ենք Ուկրաինա։ Մեզ համար հեշտ չէ այդքան զենք տալը։ Դուք խոսում եք հսկայական քանակությամբ շատ հզոր զենքերի մասին։ Պուտինի հետ մոտորերս հանդիպել պատրաստվող ԱՄՆ նախագահը հայտարարել է, որ Ուկրաինային ամերիկյան զենքով հեռահար հարվածներ հասցնելու թույլտվությունը հակամարտության սրում կնշանակի, ինչը ինքը չի ուզում։ Բայց որպեսզի Զելենսկին շատ տխուր չհեռանա իր մոտից, Թրամփը գովել է նրա բաճկոնը, հավանաբար հիշելով, թե ինչ տեսքով էր անցյալ անգամ Ուկրաինայի նախագահը ներկայացել Սպիտակ տուն։ Գեղեցիկ բաճկոն է, հուսով եմ մարդիկ կնկատեն, որ լավն է, շատ ոճային է, ինձ դուր է գալիս։ Նաև Պուտինին է հիշել Թրամփը, Զելենսկիին պատմել է, որ հինգշաբթի կարևոր զրույց է ունեցել Ռուսաստանի նախագահի հետ հեռախոսով։ Շատ փորձագետներ պնդում են, որ 2 ժամ 50 րոպե տևած հենց այդ զրույցն է ազդել Թրամփի Կիևին հեռահար հրթիռներ չտրամադրելու որոշման վրա։ Երեկ մենք կարևոր զրույց ունեցանք նախագահ Պուտինի հետ։ Ուկրաինայի նախագահ Զելենսկին շատ բանի է դիմացել։ Մենք էլ նրա հետ ենք դիմացել։ Անցել է երկար ժամանակ եւ կարծում եմ, որ մենք մեծ առաջընթաց ենք գրանցել։ Այս պատերազմում շատ մարդիկ են զոհվել եւ մենք պատրաստվում ենք այն ավարտին հասցնել։ Թրամփը խոստացել է Զելենսկիին տեղյակ պահել նրան իր եւ Պուտինի Հունգարիայում սպասվող հանդիպման արդյունքների մասին։ ԱՄՆ նախագահը առայժմ անհնար է համարում եռակողմ հանդիպումը։ Երկու նախագահների միջև թշնամանք կա, շատ դժվար իրավիճակ է։ Կարծում եմ նախագահ Պուտինը ցանկանում է ավարտել պատերազմը։ Հակառակ դեպքում ես այդպես չէի խոսի։ Հաշվել է ԱՄՆ նախագահը, եթե ստացվի դադարեցնել ուկրաինական պատերազմը, դա կլինի իր ջանքերով հաստատված 9-րդ խաղաղությունը։ Սպիտակ տանը քննարկումներն արդյունավետ է անվանել Ուկրաինայի նախագահը։ Զելենսկին հայտարարել է, որ հավատում է, Թրամփն իսկապես ուզում է, որ վերջանա պատերազմը։ Հանդիպումից հետո եվրոպացի առաջնորդների հետ է հեռախոսով խոսել Զելենսկին։ Աննա Գյուլնազարյան, Էլեն Յահինյան, Հայլուրի համար։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենակարևորը, ամենահրատապն ու հետաքրքիրը։